Իրինա Ադամյան, Օրագիր Նյուզ, մեկ էլ կանգնում, որովհետև սրանցիկ եմ։ Ոչինչ, ոչինչ։ Մենք էլ Օրագիր Նյուզը շատ ահազանգներ է ստանում, որ այստեղ մարզպետարանում մի շարք խախտումներ են լինում մրցույթների հետ կապված։ Մեկը հանձնաժողովի աղբյուրներ չեմ ցանկանում բացել, ու այն հանձնաժողովի անդամները ոչ թե ընտրվում են պատահականության սկզբունքով, ոնց որ կարելի է, այլ ձեր իսկ ցանկությամբ, ու այն հանձնաժողովի անդամները, ովքեր որ պետք է ներկա լինեն, այսինքն հասարակական կազմակերպությունները, նույնիսկ վարչապետի անձնակազմի ներկայացուցիչները չկան։ Ինչու՞։ Շատ լավ։ Նախ ասեմ, ընդհանրապես իրականությունը չեք ներկայացնում։ Չգիտեմ, ով է ձեր աղբյուրը ու ինչ է ուզում այդտեղից ստանա ձեր աղբյուրը, բայց ինքը իրականությունը չի ներկայացնում։ Եթե կցանկանաք, ես ձեզ կարող եմ տրամադրել բոլոր մրցույթների հետ կապված գրությունները, որ մենք ուղարկում ենք պարբերաբար վարչապետի աշխատակազմ, խնդրում ենք, որպեսզի թեկնածու տրամադրեն մեզ, եւ իրենք մեզ տրամադրում են թեկնածու, ով մասնակցելու է մրցույթին, այսինքն ով նաեւ մրցութային հանձնաժողովի մեջ է լինելու։ Երկրորդը, մրցութային հանձնաժողովը այդպես չի, որ իմ ցանկությամբ է լինում, դուք կարող եք վերցնել տեսնել, որ ես ցանկը հաստատել եմ, անձանց ցանկը հաստատել եմ, թե ովքեր կարող են լինել մրցութային հանձնաժողովում։ Ու դրանից հետո այդ մրցութային հանձնաժողովը երբ որ ձևավորվում է, ես չեմ տեսնում, պայմանական կա 15 հոգի հաստատված մարդկանց ցանկ, աշխատակիցների ցանկ, եւ այդ 15 հոգուց պայմանական 4-ը մասնակցում են այս մի մրցույթին, այն մյուս 4-ը մասնակցում են մյուս մրցույթին։ Այդպիսի բան ընդհանրապես գոյություն չունի։ Ես նաև, եթե կցանկանաք, կարող եմ ձեզ այդ ամբողջ տվյալները տրամադրել, բայց կխնդրեմ ձեզ, որ ձեր աղբյուրին գոնե ասեք ձեզանից հետո ներողություն խնդրի սխալ ինֆորմացիա ձեզ փոխանցելու համար։ Փոխանցեմ։